Ողջ ույն, ես Նարեկն եմ։ Այս օրերին Ինտերստելլայի առաջարկած իմ քաղաքի ամենահետաքրքիր քանդակը նախագծի ժամանակ որոշեցի պատմել բոլորիս կողմից հայտնի եւ ոչ բոլորի կողմից սիրված Կասկադի 21-րդ դարի քանդակներից մի քանիսի մասին։ Նախ մի փոքր Կասկադի մասին։ Կասկադ համալիրի գաղափարի նախահեղինակը ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանն էր։ Նա ցանկանում էր միանց կապել հյուսիսային և կենտրոնական հատվածները, բայց նախագիծը մոռացության մատնվեց մինչև 1970 թվականի վերջ։ Ճարտարապետ Ջիմ Թորոսյանի կողմից այն կյանքի կոչվեց։ 1924 թվականին նախագծված Կասկադ համալիրը 2009 թվականի նոյեմբերի 8-ին պաշտոնական բացումով Կասկադը վերափոխվեց ժամանակակից արվեստի կենտրոնի։ Քանդակն ունի 3 կրկնօրինակ և տեղադրված է աշխարհի տարբեր երկրներում։ Ջերարդ Գաֆեսճյանի հավաքածուի լավագույն օրինակն է։ Երևան բերվել է 2002 թվականին։ Ռոբերտ Ինդինայի Լովեն բազմաթիվ օրինակներն ունի ամբողջ աշխարհում։ Փիտեր Վոյտուկի Կիվին ժամանել է Գաֆեսճյան արվեստի կենտրոն Նյու Յորքից նոր հետո Երևան։ Այս բրոնզե քանդակը Մարտին պատրաստ գլադիատորը բերվել է ևս Գաֆեսճյան թանգարան 2005 թվականին։ Մեր ժպիտն ու ջերմ խոսքերը սերն վիրենք ամեն քաղաք աշխարհում զարգող սիրտ ունի